Ăsta հավաքված մեր մարտական ընկերները տեսնում եք ինքներդ։ Ինչպես պիտի գնահատեմ, որ մեր ընկերը մեր կողքին չի։ Քանզի այսօր հենց իր օրն է, որ ինքը վաղը պիտի մեր հետ ելներ, որ մենք հաջողիկով մեր սիրով տոնենք մեր տոնը։ Բայց որ ինքը մեր կողքին չի, մեր համար էդի տոն չէ, էդի որոշ մարդկանց համար է տոն, մեր համար կարելի ասել տոն չի, ինչ տոն։ Ահա որ վատ վիճակ է, տոնի մասին խոսք լինել չի կարող լինի։ Իհարկե մեր մասին, ես մեր տղաների կողմից, իմ կողմից եմ ասում, ինչի մասին է խոսքը։ Այսօր ազատազրկված, բանտարկված մեր ընկերը հիմա էլ հավաքվել են այդ իրա մասին ֆիլմը դիտելու համար։ Մի կողմից ոգեշնչված ենք, մի կողմից ուրախանում ենք, բայց այդ հարցի մյուս կողմից էլ նայում ենք ու տեսնում ենք, որ մեր կառավարությունը ուշադրություն չի դարձնում մեր հորդորների վրա։ Բայց չէ, որ պիտի միասին լինենք, թե կառավարությունը հասկացողությունը, թե ազատամարտիկ հասկացողությունը։ Պիտի միասին, այն ոնց են ասում մեր պապերը, մեջ-մեջ գիտանք, սարը շուրթ կտանք։ Ու ուշադրությամբ մենք էլի գտնվում ենք պատերազմական գոտում, մեր պատերազմը դեռ չի ավարտվել, ոնց որ մեր տղաները ընդ առաջի ծիծեռնակներն են, որոնցից մեկն էլ Վալոդյա Ավետիսյանն է։ Եթե այսօր կառավարությունը իր առաջի ծիծեռնակներին լավ չի նայում, լավ չի տիրություն անում, վաղը մյուսներին ոնց պետք է անի։ Ես անձամբ իմ կողմից, իմ անունից խնդրում եմ մեր կառավարությանը, որպեսզի անապախ Վալոդյա Ավետիսյանին բաց թողնեն։ Իմ տեսակետները մի քիչ տարբեր են, վատ-վատ բաներ շատ կա, բայց չպետք է լավերն էլ մոռանանք, օրինակ հպարտեմ, որ մենք ունենք կայունացած բանակ։ Այ, օրինակ, մի քանի օր առաջ են մեր երիտասարդը նայքը տեսակ, երևի ինքներդ էլ տեսակ, իսկական հայ որդի, իսկական տղա, իր այրան գնով, իր կյանքի գնով պաշտպանել է սահմանը։ Մենք հպարտանում ենք նման երեխեքով, շատ ենք հպարտանում ու այդպիսի բաներ, որ տեսնում ենք, մեր անցյալը վեր ենք հիշում, միտեղ ուրախանում ենք, միտեղ էլ նույնիսկ գողտուկ լաց ենք լինում։ Ինչքան ափսոսեր այդ տղան, ինչքան ցանկալի կլինի, որ բոլոր հայ օրդիները տենց լինեն։ Բայց մենք չպետք է էլի մեզ մոռանան։ Մենք չենք ասում, ես իմ ինչեր ենք արել, ինչեր ենք, մենք ինչ կարողացել ենք, այն արել ենք մեր հայրենիքի համար։ Մենք տվել ենք մեր կյանքը, մեր առողջությունը, բայց չէ, որ այդ ամենի դիմաց պետք է մարդ գոնե արժանապատվորեն ապրի, ոչ թե անտեսված։ Ինձ թվում է, որ մեր երիտասարդները ահագին դասեր քաղեցին այս անցյալից, այս ներկայից, մանավանդ այս վերջի օրերը այս մեր երիտասարդի, այս մեր հերոս տղայի, ես խոնարհվում եմ իր ծնողների առաջ, խոնարհվում եմ իր շիրիմի առաջ, ինձ թվում է, որ ջահելները լավ դասեր քաղեցին, ինձ թվում է, որ պետք է հասկանան, էլի, ո՞ւմ է պետք այն հայրենիքը, եթե չլինի այդ հայրենիքի տղաները, եթե կա հայրենիք, չկան հայրենիքին ծառայող, ո՞ւմ են պետք։